Parior sireli herostati doc, parior sireli corzangeneri, eterume, hamegarovot, ceagihet. Ai sor padrastelion, tobahet, kedinov, șat, hamegjaș, voroșat, kazuie, kazuie, sireharneri, hamar, ideala ganjaș, kohka, prințe pilavovă, maducelu, așuș prințe pilavă, nahabez padrastadel, iev, jașnek, ai sor irarhet padrastelu, voroder de prințe pilavă, polordel, kitek, vonsef padrastu. Iis ca isorva, tobahet, kedinov, jașa, gochfume, cajun shrimp, cam cajun spicy shrimp, ai singan, cajun inca seasoning-ի համեմունքների խառնուրդի դեսակ է, որը շատ գծույա լինում ընդհանրապես եւ շատ գծու ծովախեցկերինով ճաշ կարող ենք իրեն անվանել։ Այսօր պատրաստումսի համար պատմեմ։ Այստեղ ունենք շատ գծու գարանք հալեպինո կամ գարանք որևէ մեկ ուրիշ չիրի բղբեղներ օգտագործեն։ Ես օգտագործում եմ թեղին, թեղինը bell pepper, այսինքն բուլգարական եմ օգտագործում ոչ գծու եւ կանաչ եւ կարմիր։ Այս սրանք գծուներով ենք սկսելու։ Այստեղ ունենք սոխ, որը կտրատած եմ նախապես։ Սկզբում սոխը եւ բղբեղը իրար հետ տապակելու ենք, հետո կամաց-կամաց շարունակելու ենք։ Այստեղ ունենք ծովախեցկետիները, մոտավոր 8-ից 10 հատ ծովախեցկետին կարող եք օգտագործել, ավելի լավ է for brown տեսակը կամ մեծ tiger shrimp-ներ օգտագործենք։ Այստեղ ունենք սուխտոր, որից 3 հատ օգտագործել ենք, այստեղ ունենք մի կտալ կարակ, լիմոնի հյութ, մի հատ Այնտեղ ունենք Worcester sauce եւ sriracha sauce, այսինքն գծու եւ Worcester։ Այստեղ ունենք լոլի, մոտավոր 2 փաճակ եւ անշուշտ պրինցե պիլավը, մոտավոր 1.5 փաճակ ունենք պատրաստած, որ ճաշին հետ մատուցենք։ Անշուշտ ստեղ տեսնում եք հայկական քինի, ես օգտագործել եմ ճաշի ժամանակ։ Այստեղ ունենք ցիտավրգի ցետ, աղ եւ բղբեղ։ Cajun seasoning-ին համար ուրեմն ցեզ պատմեմ, որ ինքը գպականը օրիգանո, պապրիկա, chili flakes, վայրի զիդրոնի փոշի եւ դրանց վրա ավելանալու է աղ եւ բղբեղ։ Կարող ենք արդեն սկսել։ Ամենեն առաջ, որովհետև մենք բղբեղները պետք է տապակենք, ուրեմն շատ արագի վրա ես պետք է բղբեղները այսպես կտրատեմ։ Կարող եմ կարմիրները հետո եւ կանաչները սկիզբը։ Իմ ճալոց ես բղբեղները իմ բղբեղներս են։ Ես դուրսը գիտեք, բալկոնում ունեմ մի հատ բզդիկ պարդեզի բեսպամա, որը իմ պապան միշտ ցանում այն համար, իմ ամենասիրած բաներս։ Բահիտակ օրինակ մեկ-մեկ քան ես պատրաստում, ասում եմ Pegain gamemin, ասում եմ գնացեք մի հատ քաղեցեք, եկեք։ Դե ես էդի շատ եմ սիրում, որովհետև ես տենց եմ մեծացել մեր ամարային դաչարում, Սիրիայում։ Այնտեղ իմ մեծ հայրիկը ամեն ինչ ցանում էր։ Մենք վաժվեր էինք, որ առավոտը որ արթնանանք, նախաճաշի մոմենտին նույնիսկ թեր սեղանն են իրենք պատրաստում։ Ես միջալոց մի գոմեն տապակելու սկսեմ։ Սեղանն էին պատրաստում, նախաճաշը ընդունում, արդեն սկսում էին։ Շաղիկ կնա, այսինչ քաղեպեր, շաղիկ կնա լոլիկ քաղեպեր եւ այլն, եւ դու ինչ հավեսով գնում ես։ Անշուշտ այնտեղ 5-ից ես արթնանում, ամոթ է որ ավելի բարգիս, բայց արդեն այդ եղանակը քեզ թողում է որ շուտ արթնանաս, որով դու անհամբեր ես այդ օթին մակրության, որ վայելես։ Այսինքն քեզ համար գեսոր եղեր նախաճաշի արդեն ոչ մի խնդիր։ Գնում ես, քաղում ես հարակ-հարակ եւ գալիս ես։ Մեր ընտանիքը դե շատ մեծ ա եղած, թե իմ բաբայս կողմը, թե իմ մամայս։ Բոլորով սենց գնում էինք, ամեն մեկը մեկը սմբուկներ կաղում, մեկը լոլիկներ կաղում, մեկը սոխներ կաղում, գալիս էինք, մաքրում էինք, մեր ծնողներին էինք տալիս, իրենք էլ շարունակում էին նախաճաշը պատրաստել։ Սոխն էլ եմ ավելացնելու։ Այսպես, մեկ-մեկ միտքս պատմություններ ա գալիս, ես պատմում եմ։ Նամանավանդ, որովհետև իմ հաղորդումը դենց one man show է, որ գալիս ա միտքս պատմում եմ, այդ էլ ա հայտակրքիր։ Ես ընդհանրապես սիրում եմ, որով դենց conversation-ով լինի, բայց որովհետև ես եմ միակը, որ ցեզ պետք ա պատմեմ ես ամեն ինչը, ինչ միտքս գալիս ա պատմում։ Բայց մտածում եմ արդեն հետաքրքիր կլինի, որովհետև մեկ-մեկ այսպիսի պատմություններ, որ պատմում եմ, ինձ քրում են հետևորդները կամ հերոստատի դողը, որ շաղիկ այդ պատմությունը շատ ուրերնիս է կամ հաբենական պատմություն, որ պատմում եմ եւ այլն։ Ավելացում եմ բուլկարական բղբեղը։ Մի հատ խառնենք։ Մի հատ էլ սկզուն կտրենք, հուսամ չենք անհանգստանա։ Դե որովհետև էս ճաշ շատ գծու պետք է լինի, ուզենք չուզենք պետք է թրենք։ Խառնում եմ։
Մադրաստում եմ սխտորը, երեք հատ, եմ առացնում եմ, ավելացնում եմ կարակը և սխտորը, լավ խառնում եմ, արդեն մոտավոր տեսնում եմ, որ լավ դա պակվել է, ավելացնում եմ լոլիկը, ավելացնում եմ ոչեստերը, ավելացնում եմ սիրաչան, այսինքն կուզու սոսը, փորձում եմ բոլորը դուրս հանել, մի փոքր խառնում եմ և սկսում եմ համեմունքներին, աղը, բղբեղը, դեքի-դեքի մա ինչ-որ թնում եմ, Cajun dressing-ն է, այսինքն որը կպագանա աղից, բղբեղից, օրիգանոից, ամեմեկ են մի թեյի կտալ պետքա թնենք, չիլի ֆլեյքս, գան միր բղբեղի պատիններ, ծիտրոն, վայրի ծիտրոն, և կայեն կամ գծու կարմիր բղբեղ մի հատել, խառնում եմ և տարազում ենք, մի հատ նայեք կույնը, իրա սպեշիլիտին կամ իրա առանցնահատկություն է ես ճաշին, որ պետքա գծու լինի, անշուշտ եթե գուզեք նույն են էլ ոչ շատ գծույով, կարող եք այդ սկիսպի թրած մեր բղբեղների տեսակը ավելի բուլկարականը շատացնեք, և որ մենք գսկանք, որ մեր սոսը պատրաստ է, կարող ենք արդեն մեր ծովախեցկելիները ավելացնել, շրիմպը այսինքն, սենց բաժանում եմ և թողում եմ ինքը մեր համովիկ սոսի մեջ եպի, անշուշտ մի ադել լիմոնի հյութն եմ ավելացնել, միակ հիմա տեսակ ինչքան հեշտ ճաշ է, մի երկու րոպե թողում եմ, որ եպի, միջև մաղդանոսը ես մանրացնեմ, արդեն ինքը պատրաստ կլինի, արդեն սկում ենք, որ շրիմպները իրենց կույնը փոխում են, ավելացնում եմ գինին, գիտեք շրիմպը մի քանի րոպեում արդեն եփած կլինի, դուք կույնից էլ կսկաք, թողում եմ լավ եփի, կտրատում ենք ազատ կեղը, անշուշտ ազատ կեղի դեղ ուրիշ բան էլ կարակ դնեք, որովհետև ինքը դիզայնի, դեկորեյշնի մաս է, բերում ենք այսպիսի մատուցման ըմպսե, որը պրինցը կարող ենք կողքը տնել, պատրաստել, ապսոս, որ մեր հոդերը չենք կարող անումցեզ տանք, սենց անեմ, որպես դուք մոդեն տեսնեք, տեսեք շրիմպներու հետաքրքիր կույնը, տեսեք ընդանուր սոսին կույնը, հիմա եթե եսի եթեր չիրիներ և մենք այս ռոբեին հաղորդում չինկարեի, կաշվի, բայց չնայած մարդիկ էլ կան ինքը ավելի չրոտ են սիրում, այսինքն ուզում եմ թողեմ ձեր ճաշակին, արդեն շրիմպները փոքրացան, չենք ուզում ավելի փոքրանան և հայտնի է, որ եփել են, անչատում եմ,
Եվ պատրաստում ենք մատուցման։ Մի թեթև ազատ կեղ։ Դե ինձ սիրելիներս, ահա տեսաք ինչքան հեշտ պատրաստեցինք ծովախեցկելինով ճաշ, որը շատ գծուի է և շատ համեղ, անպայման կպատրաստեք, եթե այսօր չպատրաստեցիք, վիքենդին կամ շաբաթվա վերջը կարող եք պատրաստել ձեր ընկերների հետ։ Ձեզ բարեխոժակ և սպասում եմ ձեր արձագանքներին ինչպես միշտ։ Ստեղ ճիշտ։